Նախորդ անգամ ըստ էության արձագանք չի եղել գլխավոր դատախազությունից ձեր ակցիան իրականացնելուց հետո, այսօր ինչ ակնկալիքներ ունեք նման նամակ հանձնելով։ Մեզ այնտեղ պատասխանեցին, որ 30 օրվա ընթացքում դիմումը կնայեն եւ կպատասխանեն։ Ակնկալիք ունենք մեր ընկերոջ առողջական վիճակից ելնելով ավելի շուտափույթ այդ դիմումին նայեն, պատասխանեն, քանի որ մեզ հայտնի է, որ մեր ընկերը գտնվում է Նայիրի բժշկական կենտրոնի ռեանիմացիայում եւ մեր համար շատ կարեւոր է նրա առողջական վիճակը եւ հույս ունենք, որ ինչքան հնարավոր է շուտ պատասխան կստանանք։ Իսկ եթե որևէ արձագանք չլինի կրկին դատախազության կողմից, ինչ քայլեր եք իրականացնելու։ Մենք մեր լռակյաց ակցիաները շարունակելու ենք, փորձելու ենք մաքսիմալ օգնենք մեր ընկերոջը, քանի որ ըստ երևույթի իր առողջական վիճակից ելնելով, իրավիճակից ելնելով մենք ցանկանում ենք գոնե տնային կալանք ստանալու, մեղմացուցիչ հանգամանք լինելով նրա առողջական վիճակը, տնային կալանք պատժամիջոցով, քանի որ մեր ընկերը մեր կարծիքով, սուբյեկտիվ կարծիքով պետք չէ, որ Աբովյանի կամ Արմավիրի ԿԿՀ-ում լինի կամ նստի։ ՄԻՊ գրասենյակի մոտ նույնպես դուք ակցիա իրականացրեցիք, այնտեղից արձագանքները ինչպիսին են, եթե հիշել են։ Արձագանքները հետևյալն են, դիմումը ընդունեցին, վերցրեցին, տարան, ըստ երևույթի հետագայում բացատրեցին, որ այդ պահի դրությամբ մարդու իրավունքների պաշտպանը չէր գտնվում շենքում, դրա պատճառով հանդիպում չտեղի ունեցավ։ Դրանից հետո ըստ երևույթի ոչ մի արձագանք դեռ չի ստացվել, ստանալուց հետո կտեղեկացվի։ Այսինքն, եթե որևէ գերատեսչությունից չլինի արձագանք և խափանման միջոց կալանավորումը չփոխվի Դավիթի, ձեր ակցիաները դուք շարունակելու եք։ Այո, շարունակելու ենք։ Մեր ակցիաների ընդհանուր միտքը և վերջնակետը կայանում է նրանում, որպեսզի մեր ընկերներին ազատություն տան։ Ազատություն տան նրանց։ Շնորհակալ։ Շնորհակալ։